Ընդդիմադիր Մհեր Սահակյանը ձերբակալվել է, քպական Վլադիմիր Վարդանյանը ճանաչվել է տուժող, ինչ է տեղի ունեցել պետաիրավականում, փակն իսկնավարտվել էր միջադեպով, քննարկում էին հրոմի ստատուտը, երբ հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը որոշում է ձայնը բարձրացնել։ Հիշել եք երևի, որ ոչ թե կուլտուրական ինտելիգենտ մարդ է, այլ քպական պատգամավոր։ Մհեր Սահակյանը պահանջեց, որ չգորգորա, ի պատասխան դրա Վլադիմիր Վարդանյանը մի պահ լռեց, հետո բարձր տոնով նորից գորգորալով, թե լավ եմ անում, ում վրա ասես կգորամ, երբ ասես կգորամ, Մհերը ասես չես կարող, Վլադիմիր Վարդանյանը դուրս եկավ նստած տեղից, քայլ արեց դեպի Մհերը և տեղ ունեցավ այդ հարվածը, մեկ հարված է եղել, ոչ մի ձեզ կրտուկ կամ բան չի եղել։ Մհեր Սահակյանը միջադեպից հետո հանձնաժողովից դուրս է գալիս և գնում Հայաստան խմբակցություն, ընդդիմադրի ետևից դուրս է շտապում Վլադիմիր Վարդանյանը, հաշվի հարդարի նպատակով, պատմում է Արծվիկ Մինասյանը։ Վլադիմիր Վարդանյանը ես փորձեցի հանգստացնել, չէր հանգստանում և վազում էր ինքը և մի շարք օգնականներ իրենց քպեական պատգամավորներ վազում էին դեպի մեր խմբակցությունը գորգորալով։ Միջադեպի առանցքային դերակատարներից Վլադիմիր Վարդանյանն ի դեպ առաջարկում է ներկաներին փակ նիստում տեղի ունեցածի փակագծերը չբացել, բայց հայտնվում է մեկ այլ քպական։ Անդրանիկ Քոչարյանը եւ սկսել է հրախուսով, չգիտեմ, հանձնարարություններ տալ, ազգային ժողովի մուտքերի երկերը փակեք, Սահակյանը դուրս չգա շենքից, ոստիկանություն կանչեք եւ այլ եւ այլ։ Ինչ փախնելու մասին կարող է գնալ խոսք։ Մհեր Սահակյանի ես ճանաչում շատ վաղուց, շատ տարբեր էքստրեմալ սիտուացիաներում ենք հայտնվել դեռևս փողոցային պայքարի ժամանակ իրար հետ, ու Մհեր Սահակյանը փախնող տղա չի։ Մհեր Սահակյանն իրականում չի փախել, ըստ ականատեսի գնացել է խմբակցության աշխատասենյակ, պատրաստվել է րոպեների ընթացքում խորհրդարան հասած ոստիկանների հետ ոստիկանություն գնալ։ Մինչ այդ էլ Հայաստան խմբակցության պատգամավորներն ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի սենյակում փորձել են հարթել միջադեպը։ Ստացվել է մինչև այն պահը, երբ ազգային ժողով է հասել գործուղումն ընդհատած Ալեն Սիմոնյանն հավասարակ շիր պահվածքով, ձևակերպումը Արծվիկ Մինասյանի։ Այնպիսի տոնով է խոսում, կարծեք թե իր առաջ, չգիտեմ, մի հանցագործ տար է կանգնած, Մհերը Սահակյան բացատրում է իրավիճակը, ներկայացնում է, թե ինչի ծագեց այդ միջադեպը, բայց նա Ալեն Սիմոնյանը սկսեց նորից գորգորալ, հայտարարել, պատժվելու եք, ես ամբողջ բանով գործադրելու եմ իմ հնարավորությունները, որպեսզի պատժվի եւ այլ եւ այլ, որին հաջորդում է ոստիկանության բիրտ գործողությունները Մհեր Սահակյանի նկատմամբ եւ ֆրակցիայից բռնի կերպով դուրս հանելու։ Արջի ծառայություն եք պատուցում։ Մհեր Սահակյանի պաշտպանությունը ստանձնած Ռուբեն Մելիքյանը պնդում է, ծեծ չի եղել, ընդդիմադիրն ինքնապաշտպանվել է։ Սա ինքնապաշտպանության դասական դրսևորում է, որովհետև եղել է վտանգ, վտանգ է եղել է իրական, հաշվի առնելով իմ նշած հանգամանքները, որ քաղաքացիական պայմանագիրը երբևէ կանգ չի առել նման դեպքում ֆիզիկական ուժը կիրառել, եւ մարդը իրավունք է ունեցել մտածել, որ իրեն սպառնում է վտանգ։ Այդ դեպքում թե օրենքն է թույլ տալիս ինքնապաշտպանության նկատառումներով հարված հասցնել, թե նաեւ ողջամիտ տրամաբանությունը։ Անցանկալի երևույթ է տեղ ունեցել, բայց նման երևույթներ բոլոր երկրների խորհրդարաններում էլ լինում են, ասում են ընդդիմադիրները, ԿՊ-ն համաձայն չէ։ Քրեա իրավական հետևանք պետք է այս ամենը ունենա կոնկրետ այդ անձնավորության համար, եւ քաղաքական հետևանք պետք է ունենա Հայաստան խմբակցության ղեկավար կազմի եւ բոլոր պատգամավորների համար առհասարակ, որովհետեւ հստակ է, որ այդ մարդիկ պատգամավորական մանդատ են հանձնել փողոցային խուլիգանների։ Խուլիգանների մասով հիշեցում ընդդիմությունից իշխանությանը։ Երբ Վահագն Ալեքսանյանը նիստերի դահլիճում հարվածեց մեր պատգամավորին ինքը առաջ գալով եւ
ուղակի հարվածեց Վահե Հակոբյանին, այդ ժամանակ ինչա, ոստիկանական զորքերը լցվեցին եւ Վահագն Ալեքսյանին ձերբակալեցին, իհարկե ոչ, միակ կողմանի, կարելի ասել կողմնակալ մոտեցում է այս իշխանությունների օրոք, նաեւ ոստիկանական գործողությունները։ Խոսքն այս հայտնի միջադեպի մասին է։ Նստեք տեղերդ։ Ընդմիջում, անջատեք։ Կպականների մասնակցությամբ միջադեպն իրավական ընթացք չստացավ, ինչու հարցն Արթուր Հովանիսյանին հունից հանեց։ Դուք ավելի լավ այս միջադեպի մասին հարցրեք, ոչ թե գնացեք, դուք չեք հարցնում, դուք փորձում եք ուրեմն զուգահեռներ անցկացնել իրար հետ ընդհանրապես կապ չունեցող երկու իրավիճակի հետ։ ԿՊԱԿ-ների կազմակերպած հերթական սադրանքը հարության ուշադրությունը Հայաստանի տարածքում ադրբեջանական ուժերի առաջխաղացումից շեղելու նպատակ ունի, հայտարարեց ընդդիմությունը։ Այն պատրաստակամությունը եւ այն ֆանատիզմը, որով ԿՊԱԿ-ներին է փորձում պաշտպանի ուժային համակարգը, այդ նույն տրամաբանությամբ իրականացվել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների եւ սուվերեն սահմանների հանդեպ, մենք այս իրավիճակում չենք լինի։ Մհեր Սահակյանն իր ողջ գործունեության ընթացքում դրսևորել է արժանապատիվ հայեկեցվածք, որը կոտրել հնարավոր չէ, վստահ Իշխան Սաղաթելյանը, ԿՊ-ն Մհեր Սահակյանին առաջարկում էր։ Երիտասարդը եթե խելացի լինի, ինքը իր ձեռքով կգրի իր ուրեմն մանդատից հրաժարվելու դիմումը, եթե այդքան խելացի չգտնվի, ապա մենք իրենք կհուշենք ինչա պետք անել։ Եթե իշխանությունը որոշի գործին իրավական ընթացք տալ, գլխավոր դատախազը խորհրդարան կգա ընդդիմադրին պատգամավորական անձնամխելությունից զրկելու եւ կալանավորելու միջնորդություններով։ Լիլիթ Կասյան, Վահրամ Ստեփանյան, Աշոտ Ադումյան, Տերաբեր։